Հայաստանի ավանդական տոնացույցում այս տարի հունվարի 31-ին նշվեց Սուրբ Սարգսի տոնը։ Տոնը նվիրված է քրիստոնեական սրբին՝ Սուրբ Սարգսին, որի կերպարը հայկական մշակույթում ընկալվում է որպես երիտասարդության, սիրո և հավատարմության խորհրդանիշ։ Միևնույն ժամանակ աշխարհը փետրվարի 14-ին նշում է Վալենտինի օրը։ Այն սկիզբ է առնում չորրորդ դարի քրիստոնեական ավանդույթներից, կապված քահանա Վալենտինի հիշատակի հետ, սակայն ժամանակի ընթացքում վերածվել է սիրո միջազգային տոնի նաև հայկական հասարակությունում։ Սիրո այս երկու տոների շուրջ կարծիքները հաճախ բաժանվում են։ Ոմանք նախընտրում են հավատարիմ մնալ ազգային ավանդույթներին, մյուսները նախընտրում են ժամանակակից միջազգային ձևաչափը։ Armenia Today-ը երևանցիներից հետաքրքրվել է, թե որ տոնն է հոգեհարազատ և ինչ կմաղթեն սիրահար զույգերին։ Մեր հայկական ավանդական տոներից։ Կարծում եմ նա մերը չի։ Ինչ նվերներ եք նվիրում։ Կարևորը նվերն է, որ արդեն պետք է լինի այդ օրվա։ Ես ինքս սիրում եմ ինչ-որ սեղան կազմակերպել, այդ օրը նշել ինչ-որ տեղ կամ չգիտեմ։ Կմաղթեմ, որ լինեն համբերատար, գնահատեն միմյանց և սիրեն։ Սերն է աշխարհը փրկելու։ Կարծում եմ, սա լավագույն տոնն է մեր երկրի։ Դե հայ ենք, հայկական տոները տոնենք։ Վալենտինի հետ ինչ գործ ունենք։ Միջազգային տոն է։ Եթե հարմար եք գտնում, դա էլ տոնեք։ Եթե ուրախ տոն է, լավ տոն է, տոնեք բոլոր տոները։ Թող լինեն համբերատար, հարգող միմյանց, մյուս մեկը մեկի թերությունները երես չտան, հարգեն և ամենալավ բաները, թող խաղաղություն լինի, որ սիրահարները լավ ապրեն։ Ճիշտ ասած, այդքան էլ ռոմանտիկ չեմ, սիրո տոների նկատմամբ այդքան էլ տենց ինչ-որ հատուկ վերաբերմունք չունեմ, բայց զուտ այն միտումով, որ Սուրբ Վալենտինը ավելի կաթոլիկ եկեղեցուն է պատկանում, իսկ Սուրբ Սարգիսը մեր առաքելական եկեղեցուն, հետևաբար ավելի լավ է մեր նախընտրենք մեր հայկական ավանդականը։ Սուրբ Սարգիս։ Ինչու՞։ Որովհետև հայկական է ավելի։ Երևի Սուրբ Վալենտինը։ Ոչ մեկը, ամենայն հանգիստ ամուսնացած եմ։ Վալենտինը։ Սուրբ Սարգիս։ Սուրբ Սարգիս։ Երկուսն են։ Վալենտին։ Սուրբ Սարգիսն է։ Երևի Սուրբ Սարգիս։ Ինչու՞։ Դե ավելի հայկական է, ավելի մերն է։ Վալենտինը համաշխարհային է, ինձ թվում է, այդ էլ կարելի է նշել։ Սուրբ Սարգիսը։ Ինչու՞։ Որտեւ իրար շատ եմ սիրում։ Իմենը տոնը, տոնական է, իսկ Վալենտինը գեղեցիկ սրտիկներ, կարմիր գույներ, ոտիշ չէ։ Ինչ կմաղթեք սիրահար զույգերին։ Ամուսնանան։ Երկուսն էլ գերադասում եմ։ Իսկ ինչ կմաղթեք սիրահարներին։ Ամենալավն ու բարին։ Սուրբ Սարգիս ազգային տոն է, և ավելի նախապատվությունը տրվում է հենց ազգային տոներին։ Ինչ կմաղթեք սիրահար զույգերին։ Որ շատ սիրեն իրար։ Սուրբ Սարգիս։ Ինչու՞։ Հայկական է ավելի։ Ինչ կմաղթեք սիրահար զույգերին։ Երջանկություն։ Սուրբ Սարգիս։ Ինչու Սուրբ Սարգիս։ Դե ընդհանրապես սիրահարների տոն է դրա համար։ Իսկ Վալենտինը։ Վալենտինը հետաքրքիր չի, մի տեսակ, չգիտեմ։ Երևի Սուրբ Սարգիս։ Ինչու՞։ Չգիտեմ, ավելի հոգեհարազատ է ինձ։ Ինչ կմաղթեք սիրահար զույգերին։ Հավերժ սեր, հոգատարություն, ուշադրություն, քանի որ սերը տարիների ընթացքում անցնում է, գոնե ուշադրությունը մնա։ Սուրբ Սարգիսին իհարկե։ Ինչ կմաղթեք սիրահար զույգերին։ Ամենակարևորը թող առողջ լինեն, իրար հասկանան, երջանիկ լինեն։